Գոհ եք ընտրությունների արդյունքներից։ Ոչ։ Ինչու՞։ Պարզ չի ինչու։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ քիչ է, սխալ է հաշվարկվել։ Այսինքն ըստ ձեզ ընտրությունը արդար չի անցել։ Հա։ Սկզբում հայտարարվեց, որ այսքան է, հետո հայտարարվեց պակաս է, սենց էլի։ Իսկ ըստ ձեզ ընդդիմությունը պետք է մանդատները վերցնի, թե ոչ։ Դե չգիտեմ, մենք քաղաքականությունից հեռու մարդիկ ենք։ Հա, բոլոր դեպքում այդքան էլ արդար չի եղել։ Օրինակ ի՞նչն էր անարդար։ Դե չգիտեմ։ Ձեզ կեղծվել են ընտրությունները։ Դե եղել են, բնականաբար կեղծիքներ եղել են, ինչպես միշտ։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ։ Հիմա սկսեց։ Ըստ ձեզ արդար է անցել ընտրությունը։ Нет։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև արդար չի եղել ու սա սարքած է։ Ինչու՞։ Չեմ կարա ասում։ Ոչ։ Ինչու՞։ Ինձ թվում է շատ անարդար բաներ եղավ։ Օրինակ ի՞նչն է անարդար եղել։ Դե արդեն նաև ասում են հեռուստացույցով, իմ ասելով չի, դուք Այսինքն ըստ ձեզ կեղծվել են ընտրությունները։ Դե եթե դա կեղծել է համարվում, ասենք կեղծել են։ Իհարկե։ Չէ։ Ինչու՞։ Չգիտեմ, որ վիճակը շատ վատ է, վատ եմ ապրում։ Ձեր վիճակն է վատ, թե երկրի ընդհանուր։ Երկրին էլ է վատ, իմ վիճակը շատ վատ է։ Տղաս մահացած, ամուսինս նորա մահացել, 4 երեխան դժվար եմ պահում, նպաստից կտրել են, ինչից գոհ լինեմ։ Մի թոշակով պահում եմ 4 երեխա։ Ցավը տանեմ, ինչից գոհ լինեմ։ Դժգոհ եմ։ Ինչու՞։ Պետք է ՔՊ-ն շատ հավաքեր։ Ավելի շատ։ Այո, Ըստ ձեզ ընտրությունները արդար են անցել։ իհարկե։ Սա արդար ո՞րն է, մեռան կաշառք բաժանելով, այդ արդեն արդարություն չի, բայց ամեն դեպքում քվեարկելու ժամանակ արդարություն կար, հա։ Իսկ ընդդիմությունը պետք է մանդատները վերցնի, թե ոչ։ Խորհրդարան պետք է գնա։ Դրանից ոչինչ չի փոխվի, գնա էլ չգնա էլ, ոչ մի բան չի փոխվի։ Այո, այո։ Ոչ։ Ինչու՞։ Չգիտեմ, 5 տարի դեպոտ են արել, եկել եմ Փաշինյանի համար, ինչի համար գոհ պիտի լինեմ։ Այսինքն, Այսինքն Ռուսաստանից դեպոտ են արել 5 տարով։ Այո։ Դուք գոհ եք։ Ես էլ, ես։ Անչափ, ինչու՞։ որովհետև ես չեմ ընտրել որևէ մեկին։ Ոչ այնքան, Ինչու՞։ որովհետև իրար դեմ պայքարում են, չես հասկանում որն է, որը որանց էլի։ Անորոշ վիճակի համար եմ դժգոհ, անորոշ։ Չէ, Ինչու՞։ ոնց որ մի երկու կուսակցություն ոնց որ շատ են հավաքել։ Այդքան չպետք է հավաքեին, որ ազգային ժողովը կարգին ազգային ժողով դառնար։ Հեսա նորից գժանոցի են վերածելու։ Ընտրության արդյունքներից գոհ եք, թե ոչ։ Ոնց կարող է գոհ լինեմ։ Իսկ ընտրությունները արդար են անցել ձեր Ոչ կարծիքով։ մի արդարություն չկար։ Ոչ, Ինչու՞։ որովհետև կեղծվել է տոտալ։ Օրինակ, ինչպես է կեղծվել։ Ոնց ինչպես, դուք չեք տեսել։ Չեք տեսել ինչքան կեղծիքներ ա եղել, չեք տեսել, որ զինվորները ժամը 12-ն էր գիշերվա դեռ քվեարկում էին։ Այդ խախտում չի։ Դե գոհ լինեմ, չլինեմ, դա այդ ամեն ինչ ակնկալելի էր։ Չէ, այդքան բան։ Ինչու՞։ Որովհետև ճիշտ ընտրություն չի եղել, խաբել են ժողովրդին։ Այդքան էլ չէ։ Չէ, Ինչու՞։ որովհետև ում ուզում էին, նա չանցավ։ Իսկ ընդդիմությունը պետք է խորհրդարան գնա մանդատները վերցնի, թե ոչ։ Անպայման պետք է գնա։ Ինչու՞։ Դու եթե առանց ընդդիմության ոնց կլինի։